Ձեր թույլտվությամբ ես ներկայացնեմ մեր հայեցակարգի շատ կարճ այն հատվածը, որ վերաբերում է կրթության և գիտության ոլորտին, որովհետև համապարփակ անվտանգության համակարգի կառուցումը հենց ենթադրում է դա առանց կրթության և գիտության համապատասխան նաստրոյկաները տալու, համապատասխան կարգավորումներ անելու մենք չենք կարող ոչ տնտեսական անվտանգություն ունենալ, ոչ պարենային անվտանգություն ունենալ, ոչ ռազմական ինքնաբավության ձգտել։ Այս տեսանկյունից մենք շատ հստակ ենք պատկերացնում մեր խնդիրը, եթե մենք պատկերավոր ասենք, համապարփակ անվտանգություն պատկերացնենք մարդու տեսքով, որը որ ունի ուժեղ բռունցք, որը տվյալ դեպքում հասկանում ենք նրա ռազմական կարողությունները, որը ունի սուր աչք, որը նրա հետախուզական և վերլուծական կարողությունները, որը ունի ուղեղ և ամուր նյարդային համակարգ, որը նրա կառավարումն ու կապն է, ունի իմունիտետ, որը նրա հասարակական դիմակայունությունն է և տնտեսական ինքնաբավությունն է, այս պարագայում մենք շատ հստակ պատկերացնում ենք, թե ինչ պետք է անի պետությունը կրթության, գիտության բնագավառներում անվտանգային նկատառումներից ելնելով։ Երկու կարգի կարգավորման մասին է խոսքը գնում։ Մեկը կրթության բովանդակության մեջ մասնագիտական բաղադրիչին տեր կանգնելու, մյուսը արժեքային բաղադրիչին տեր կանգնելու մասին է։ Տեր կանգնել մասնագիտական բաղադրիչին մոտավորապես հետևյալի մասին է խոսքը։ Սկսած գիտահետազոտական ինստիտուտներից մինչև դպրոց այն մասնագիտությունների հովանավորում, այն մասնագիտությունների համար պետական պատվերի սահմանում, որոնք առաջին հերթին կապված են հենց այդ բռունցքի հետ, ռազմական կարողություններ ստեղծելու հետ, տեղեկատվական տեխնոլոգիաներ և արհեստական բանականություն, ֆիզիկա և օպտիկա, այդ թվում օպտիկական ճարտարագիտություն, աերոդինամիկա, բալիստիկա, միկրոէլեկտրոնիկա, ռոբոտատեխնիկա, նյութագիտություն և քիմիա։ Ես ուղղակի ժամանակի սղության հանգամանքով պայմանավորված չեմ ուզում այս մասին շատ մանրամասն խոսել, սակայն ասում ենք, որ մեր կրթության մեջ առանձնահատուկ ուշադրությունը հրավիրվելու է հենց այս ոլորտների վրա, առանձնահատուկ, որպեսզի մենք կարողանանք մեր ռազմական ինքնաբավության համար անհրաժեշտ պայմանները ապահովել։ Երկրորդ կարևոր հանգամանքը արժեքային բաղադրիչն է և այս տեսանկյունից մենք նոր քիչ առաջ ասում ենք, թե ինչու մենք երկարաժամկետ ռազմավարություններ չենք ընդունում, ինչու մենք չենք մտածում 200 տարվա, 300 տարվա կտրվածքով։ Այստեղ գլխավոր խնդիրը նրանում է, որ մեր արժեքային համակարգի մեջ խախտված է հետևյալ հանգամանքը։ Մենք չենք ուզում մտածել այնպիսի բաների մասին, որոնք որ մեր մահվանից հետո են տեղի ունենալու։ Սա շատ կարևոր հանգամանք է և սրա գոյությունը պայմանավորված է մեր արժեքաբանության մեջ քրիստոնեական բարոյագիտության նվազ լինելով։ Մենք շատ լավ պատկերացնում ենք, թե ինչպես քրիստոնեական բարոյագիտությունը, որը որ մարդկային փոխհարաբերությունների ամենալավ մոդելների, հենց նույն ժողովրդավարության, նույն ներառականության, համակեցության, շատ լավ պատկերացնում ենք այդ բարոյագիտության ներկայացումը կրթական ծրագրերում և դասագրքերի մեջ, և ուսուցիչների վերապատրաստման ծրագրերի մեջ։